Այսօր մայիսի 20-ին ժամը 19-ի սահմաններում Մայիսյան բնակավայրի վարչական տարածքում բախվել են երկու Մերսեդես և Կիա մակնիշի ավտոմեքենաները։ Խոշոր ու ողբերգական ավտովթարի հետևանքով մեկ հոգի տեղում մահացել է, մեկին տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխել են Գյումրի բժշկական կենտրոն։ Մեզ մոտ դիմել է մի պացիենտ՝ Աթանեսյան Արտուշ Ավետիքի, ժամը 19:13 րոպեին, շտապ օգնության բրիգադի ուղեկցությամբ, ծանրություն միջին ծանրության էր հիվանդի վիճակը։ Հոսպիտալացվել է վիրաբուժական բաժանմունքում, ճակատի շրջանի սալջարդ և ուղեղի ցնցում։ Իհարկե դա հարցական դիագնոզներ են։ Մի վայրկյան ես կողմ։ Ին էլ մասն է, որ ավտոն։